Իշխանությունը չի հրապարակի ընտրություններին մասնակցած անձանց ցուցակները, քանի որ չի ցանկանում խախտել միջազգային փաստաթղթերում ընդունված սկզբունքներն ու սահմանադրական դատարանի դիրքորոշումը։ Այս մասին ազատության հարցինի պատասխան ընդգծեց կառավարության աշխատակազմի ղեկավար նախարար, ընտրական նոր օրենսգրքի նախագծի մշակմանը մասնակցած Դավիթ Հարությունյանը։ Քանի որ իշխանությունը պարբերաբար նշում է, որ պատրաստ են քննարկումների, ընդունել առաջարկները, քննարկել այդ առաջարկները, գլխավոր պահանջը ըստ էության առաջարկը և քաղաքասարակության և ընդդիմության այդ ցուցակների ստորագրված ցուցակների հրապարակումն է։ Կարող ենք ասել, որ այս հարցում իշխանությունը հնարավոր է գնա զիջումների, թե բացառվում է միանշանակ է ձեր դիրքորոշումը, որ չպետք է հրապարակվեն ընտրություններին մասնակցած անձանց ցուցակները։ Պաշտոնապես հրապարակման հետ կապված մենք չենք պատրաստում խախտել միջազգային փաստաթղթերով ընդունված սկզբունքները, չենք պատրաստում խախտել սահմանադրական դատարանի դիրքորոշումը, որի մասին սահմանադրական դատարանը առնվազն երկու անգամ իր որոշումներում արտահայտել է։ Այնուամենայնիվ, եթե բուն նպատակը ընտրությունների ընտրական գործընթացների վերահսկողությունը, այդ առումով մենք պատրաստ ենք որոնելու մեխանիզմեր։ Բայց սահմանադրական դատարանը հակասահմանադրական չի դիտարկել ընտրացուցակների ստորագրված ցուցակների հրապարակում այդ որոշումները, նայել ենք, նման ձևակերպում չկա, որ եթե հրապարակվեն, ապա դա խախտվի սահմանադրությունը կամ հակասահմանադրությունը։ Դուք կարծում եմ հետևյալի մասին պետք է խոսեք։ Վիճարկվել է արդյոք հակասահմանադրական է, որ չի հրապարակվում։ Եվ այդ վիճարկման ժամանակ սահմանադրական դատարանը արտահայտել է իր իրավական դիրքորոշումը։ Նա նշել է, որ միջազգային ազգակերպությունների կողմից, իրենց մարմինների կողմից ընդունված փաստաթղթերում սա համարվում է գաղտնիության տար։ Եվ բառացիորեն թույլ տվեք կրկնեմ սահմանադրական դատարանի ձևակերպումը։ Սահմանադրական դատարանը պաշտպանում է այդ մոտեցումը։ Այսինքն սահմանադրական դատարանը պաշտպանում է, որ պաշտոնապես հրապարակելը ստորագրված ցուցակները խախտում է անձանց գաղտնիությունը։ Եվ եթե սահմանադրական դատարանը արդեն այդպիսի ձևակերպում տվել է, բացարձակապես պարտավոր չի և չէր էլ կարող իր որոշեց մասում գրել, որտեվ նման դրույթ չկա։ Մենք ուղղակի շատ հստակ տեսնում ենք սահմանադրական դատարանի դիրքորոշումը։ Դավիթ Հարությունյանն ընդգծում է, թեև պաշտոնապես ստորագրված ցուցակները չեն հրապարակվի, բայց դիտորդները և վստահված անձինք, անգամ եթե վերահաշվարկի ցանկություն չունեն, իրավունք կունենան ծանոթանալու այդ ցուցակներին։ Ծանոթանալ նշանակում է ազատորեն անել քաղվածքներ, սակայն չի ենթադրում լուսանկարել ինչու, որտեվ հենց այդ դեպքում դա դառնում է պաշտոնական փաստաթուղթ։ Նկատենք, թեև Վենետիկի հանձնաժողովը կողմ է ընտրացուցակների չհրապարակմանը, ինչին պարբերաբար հղում են անում Հայաստանի իշխանությունները, սակայն միջազգային մեկ այլ կառույց ԵԱԿԺ-ի միգն իր վերջին զեկույցում ընդգծում է, ընտրություններին մասնակցած անձանց ցուցակները հասարակությանը հասանելի դարձնելը չի արգելվում միջազգային օրենքներով, մեջբերելով Մեծ Բրիտանիայի օրինակը։ Սակայն Դավիթ Հարությունյանը ժմիկի այս դիրքորոշումը յուրովի է մեկնաբանում։ Ես առաջարկում եմ ձեզ ծանոթանալ միացյալ թագավորության փորձին, որովհետև դարձյալ նույն սկզբունքն է, որն է նպատակը, որ ընտրությունային մասնակցող շահագրգիռ անձինք, որոնք իրավունք պետք է ունենան բողոքարկելու արդյունքները, նմանատիպ հնարավորություն ունենան։ Եվ մենք առաջարկում ենք մոդել, որը սկզբունքորեն նմանատիպ է միացյալ թագավորությանը, այսինքն իդեպ սա համապատասխանում է սահմանադրական դատարանի դիրքորոշմանը։ Այդ ցուցակները չպետք է ունենան գաղտնիության բարձրագույն, այսպես ասենք, դասը։ Եվ անձինք, որոնք շահագրգիռ են, վստահված անձինք, հա, տեխնոկուսակցությունների ներկայությունը, նրանք պետք է հնարավորություն ունենան ծանոթանալու այդ ցուցակին։ Ինչ նպատակով։ Ոչ թե որովհետև այդ տեղեկատվությունը պետք է խախտի մարդու վերաբերյալ անձնական տեղեկատվությունը, այլ որպիսի կարողանան բողոքարկել։ Այդպիսի մեխանիզմներ են անհրաժեշտ, այսինքն այդ նպատակին ծառայող մեխանիզմներ, և հենց այդ մեխանիզմներն ենք մենք առաջարկել։ Պարզ կարող եք բացատրել, ինչ կարող է տեղի ունենալ, եթե Հայաստանի իշխանությունը որոշի հրապարակել քվեարկությանը մասնակցած անձանց ցուցակները։ Ի վերջո մենք բոլորս տեսնում ենք, թե ովքեր գնացին, գաղտնի է, թե ում ընտրեցին, այսինքն ինչ կարող է տեղի ունենալ, ինչպես կարող է իմ իրավունքը կամ մյուսի իրավունքը խախտել։ Ես կաշխատեմ ձևակերպումը տալ ստանդարտ լեզվով, որը ընդունված է նույն Վենետիկի հանձնաժողովի կողմից, և ձևակերպումը հետևյալն է, որովհետև որոշակի դեպքերում քվեարկությանը չեմ մասնակցելը խոսում է մարդրու քաղաքական ընտրության մասին, բացահայտելով իր քաղաքական ընտրությունը։
Նշենք, որ այսօր ԵՀԿ-ը Երևանյան գրասենյակի աջակցությամբ կազմակերպած քննարկման ժամանակ հարց ուղեցին գրասենյակի գործող ղեկավար Բարբարա Դեյվիսին, մասնարարապես թե արդյոք կիսում է ընդդիմադիրների եւ քաղաք հասարակության մտահոգությունները, որ ընտրություններին մասնակցած անձանց ցուցակների չհրապարակումը ընտրակեղծիքների հնարավորություն է ստեղծում։ Տիկին Դեյվիսն ընդգծեց, թե ինքը փորձագետ չէ ընտրացուցակների հարցում, սակայն վերջինիս փոխանցմամբ առաջիկայում Հայաստանեն ժամանելու ԵՀԿ-ի ժմիգի եւ Վենետիկի հանձնաժողովի փորձագետները, որոնք մի շարք քննարկումներ են անցկացնելու եւ միասնական դիրքորոշում են մշակելու ընտրական օրենսգրքի նախագծի շուրջ։ They will be here together with the Venice Commission to hold a series of consultations as the Venice Commission and ODIHR develop a joint opinion on the draft electoral code։ ԵՀԿ-ի Երևանյան գրասենյակի գործող ղեկավարի այս հայտարարությունը ուշագրավ է այն առումով, որ առայսօր Վենետիկի հանձնաժողովի եւ ժմիգի դիրքորոշումները ընտրացուցակների հրապարակման հարցում տարբերվում են։